Եմենի մոխանավահանգստի մոտ բրիտանական նավերից մեկը հարձակման է ենթարկվել, հայտնում է բրիտանական նավատորմի ծովային առևտրի գրասենյակը։ Բրիտանիայի իշխանությունները հետաքննություն են անցկացնում։ Նյու Յորքում կամուրջներից մեկը շոկի պատճառով հայտնվել է բաց դիրքում։ Նյու Յորքի հրշեջ ծառայության աշխատակները ժամանել են նավակներով և ջուր ցողել կամուրջի վրա, փորձելով սառեցնել մետաղը։ Վլադիմիր Զելենսկին դիմել է Ուկրաինայի դաշնակիցներին, ելույթ ունենալով Վաշինգտոնում նախագահ Դոնալդ Ռեյգանի անվան հիմնադրամում։ Նա նշել է, որ նոր պատրիոտ համակարգերը կօգնեն, բայց դրանք բավարար չեն։ Վաշինգտոնն էլ իր հերթին հայտարարել է, որ Ուկրաինան կստանա նոր հոբ համակարգեր։ Ռուսաստանի Դաշնության արտաքին հետախուզության ծառայության մամուլի բյուրոն հայտարարել է, թե Վաշինգտոնը որոշել է Վրաստանում հասնել իշխանապողության հոկտեմբերին կայանալիք խորհրդարանական ընտրությունների արդյունքներով։ Թուրքիայի հարավարևմտյան Մուղլա նահանգի Մարմարիս շրջանում 4.4 բալ ուժգնությամբ երկրաշարժ է գրանցվել։ Հայտնում է Թուրքիայի աղետների և արտակարգ իրավիճակների վարչությունը, հավելելով, որ երկրաշարժը զգացվել է նաև շրջանի հարակից բնակավայրերում։ Միացյալ Նահանգների Նյու Մեքսիկո նահանգում ջրհեղեղ է տեղի ունեցել, որի պատճառով մարդիկ տարհանվել են։ Ֆիլիպիններում գաղտնի գործող հիվանդանոցները պլաստիկ վիրաբուժության ծառայություններ են մատուցել փախստականներին և խարդախություններով զբաղվող կենտրոնների աշխատակիցներին, օգնելու նրանց խուսափել ձարբակալությունից, գրում է BBC-ն։ Սեդամակարյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։